Հունիսի 25-ին ժամը 20:35-ի սահմաններում ոստիկանության աշտարակի բաժնում ահազանգ է ստացվել որոշական գյուղում մի տղամարդ իր բեռնատար գազելով փակել է գյուղի փողոցներից մեկը։ Կանգնել մեքենայի վրա եւ երկաթե ձողով հարվածում է տրանսպորտային միջոցի տարբեր մասերին։ Բնակիչների ներկայությամբ տալիս է սեռական բնույթի հայհոյանքներ։ Նման վարքագիծ դրսևորելով մեքենայի երկաթե ամբարձիչը եւ մետաղյա ձողը նետել է ոստիկանների ուղությամբ ու ցատկել հարևանությամբ գտնվող տան խորդանոցի տանիքին փորձելով փախչել։ Բայց տեղում ծառայություն իրականացրած ոստիկանները նրան բռնել ու բերման են ենթարկել աշտարակի բաժին։ Օշականում ապրող 31-ամյա տղամարդը օրերս իրականացված ուժեղացված ծառայությունների ընթացքում երկու անգամ վարչական պատասխանատվության է ենթարկվել՝ մեքենան ալկոհոլ օգտագործած վիճակում վարելու համար։ Այս դեպքում քրեական գործ է հարուցվել խուլիգանության հատկանիշներով, բերման ենթարկվածը ձերբակալվել է, հանգամանքները քննությամբ պարզվում են։